Շատ հավանական, հիմա ոնց որ թե ճշտվել է ամբողջը, գնալու են կառավարության շենք։ Ուրեմն Ուղղակի խնդրում եմ ձեզ, ինձ 10-12 րոպե ժամանակ տվեք առանձնանալու, մի քանի րոպե, հետ կգամ տեղեկությունը վստահ որ ճշտված կլինի ամբողջությամբ, ու մեր քայլերը կասեմ, թե որտեղ են գնում։ Ստուգել եմ, որ մեքենաները այնտեղ են եղել, բայց մտ դուրս են եկել, դուրս չեն եկել, ուրիշ մեքենա դուրս եկել, խաղ ամբողջ, չէ գիտեք, երկիրը չէ հեկավարը, խաղ ամբողջ։ Ուրեմն, մի ցրվեք, համբերությամբ սպասեք, մի քիչ իրար հետ խոսացեք, զորացեք իրար, մինչև տաղանդատեք իրար, մինչև քիչ